Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդև։ Հայաստանի բնակչությունը կվռնդի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, եթե Երևանն անցնի գազի եվրոպական գների։ Եվ իրոք, չէ որ բոլորին պարզ է, որ եվրոպական գազի գներին անցնելու դեպքում Հայաստանի երկրի բնակչությունը այս քերուն կեղտոտ ցնցոտիներով կքշի ուղիղ դեպի Փարիզ իր սիրառատ ընկեր Մակրոնի մոտ, գրել է Մեդվեդևը։ Մեդվեդևը հիշատակել է Փաշինյանի խոսքերը Հայաստանի համար գազի ներկայիս գները 1000 խորանարդ մետրի համար $177.5 պահպանելու Ռուսաստանի պարտավորության մասին, այն դեպքում, երբ Եվրոպայում այս ապրանքի բորսայական գները 2026 թվականի մայիսին տատանվում էին 1000 խորանարդ մետրի համար $570-590 սահմաններում։ Մեդվեդևը կարծում է, որ այս իրավիճակում Հայաստանի վարչապետը փորձում է միանգամից դուր գալ աշխարհում ամենքին, բայց այդպես չի լինում։ Տնտեսական իրողությունների համար ոզնու վրա մեր քետույքով վայրեջ կատարելու շանսերը, ինչպես Կիևյան իշխանությունը 14 թվականին օրեցօր աճում է։ Այնպես որ հենց ճիշտ ժամանակն է սկսելու բանակցությունները ամերիկյան հեղուկացված գազի մատակարարումների շուրջ, ծովով ուղիղ դեպի Հայաստան երկրի նավահանգիստները, հավելել է անվտանգության խորհրդի փոխնախագահը։ Այս ցինիկ ու լեկտիությանը, որը մենք սովոր ենք Դմիտրի Մեդվեդևին, կարող ենք եւ ուշադրություն չդարձնել, բայց Դմիտրի Մեդվեդևը բարձրաստիճան պաշտոնյա է։ Նա անվտանգության խորհրդի փոխնախագահն է, նա իշխող քաղաքական ուժի ղեկավարն է, նա նախկին նախագահ ու նախկին վարչապետ է, այսինքն անկախ նայած թե ինքը ինչ ձևով է արտահայտվում, որքանով ենք մենք լուրջ վերաբերվում նրան, մենք լուրջ ենք վերաբերվում պաշտոնական տեսակետին, որը ինքը ներկայացնում է։ Այսինքն Ռուսաստանը ինչ է ասում, որ եթե դու փորձես քայլեր անես ընդդեմ Ռուսաստանի, գազի գինը կբարձրանա, դե գնա դիմի արևմուտքին եւ այլ եւ այլ։ Այդ դեպքում հարց է առաջանում։ Եվրոպայինն էլ իրանք նույն ձևի ցինիկ ձևով 2022 թվականին ասին կգնա կսարեք, անենց գներ կվճարեք, խեղճներդ գլուխներդ կգա։ Բայց Եվրոպան հասկացավ, որ այդ շանտաժի տակ ապրել չի կարելի։ Ինչքան շարունակեցիր, այնքան ավելի ես խրվելու ճահիճի մեջ։ Եվ ասին վերջ, մենք որոշում կկայացնենք խնայողության ռեժիմ կմտնենք, մենք որոշում կկայացնենք այլ ընտրանքային գծեր կքաշենք, որոշում կկայացնենք այլ տարբերակի գազ կստանանք, բայց չենք զիջի։ Եվ ինչպես տեսակ, մի քանի տարվա ընթացքում հասան նրան, որ այդ ամբարտավան ձևով խոսացող Ռուսաստանը հիմա աղիողորմ խնդրում է Եվրոպային, ասում է լավ է ճշնամի ենք, բայց դե գորնեն նավթն ու գազը առեք։ Ասում են չէ, բայց ինչի համար առնենք, որ ինչի կախվածության մեջ ելնենք ձեզանից։ Այսինքն սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է նրա մասին, որ Ռուսաստանը, եթե ունի լծակներ, նա այդ լծակները օգտագործելու է։ Ինչ գործընկերության մասին է խոսքը։ Այսինքն Հայաստանը որպես ինքնիշխան պետություն, բա ոնց որ Նիկոլ Փաշինյանն ասում էր մենք 23 թվականից արդեն ինքնիշխան պետություն ենք, սա է մեր ինքնիշխանությունը։ Եթե մեզ ամեն անգամ պետք է ասեն, որ գազի գինը կարող ենք բարձրացնել, այն դեպքում երբ որ կա պայմանավորվածություն պայմանագրային հարաբերությունների։ Եթե այդ պարագայում մեզ դրանով պետք է շանտաժ անել, մենք ուրեմն պետք է մտածենք, հարգարժան եվրոպական երկրներ, դուք մեզանից մի քանի տարի առաջ եք այդ շանտաժի տակ հայտնվել Ռուսաստանի, հրաշալի գիտեք մեր վիճակը։ Եվ այդ պարագայում եկեք միասին մտածենք, իսկ դուք կկարողանաք կոմպենսացնեք այդ գումարների հարցը, մինչև մենք այլընտրանքային ուրիշ տարբերակներ մտածենք։ Գուցե դա Իրանն է, գուցե ուրիշ տարբերակ ենք մտածում։ Այսինքն փորձենք անել, որովհետև մենք կտրուկ քայլեր անելու ռեսուրս չունենք։ Որևէ մեկը Հայաստանին չի ասի արկածախնդրության գնա կտրուկ քայլեր արա։ Մշտապես Հայաստանն ասում է մենք ասում ենք, որ հայտ ենք ներկայացնում, դուք ասում եք գրկաբաց ընդունում ենք ձեզ։ Մենք ասում ենք շնորհակալություն։ Հիմա եթե մենք արդեն առաջի քայլը անենք, դրանից հետո հավանական ռիսկերը, զարգացումները, որ Ռուսաստանի կողմից լինի, դուք ինչ եք առաջարկում։ Եթե դուք առաջարկում եք այնպիսի բան, որ մենք մեր գյուղմթերքը կկարողանանք այլ շուկաներ որոնենք, որի հետ կապված Եվրոմիությունը մեզ կօգնի, այսօր մենք եվրոպական ստանդարտի ապրանք չենք արտադրում, որ եվրոպական շուկա մտցնենք, բայց Եվրոպան մի շարք ծրագրեր ունի, որով կարող է շատ արագ նախ մեզ օգնի այդ ստանդարտին հասցնել, եւ երկրորդ այդ ապրանքը որևէ երրորդ երկրի ուղարկի, որպեսզի այդ կողտ եվրոպական ռեժիմի տակ մենք եթե չենք կարողանա այսօր մտնենք այդ շուկա, բայց այդ ռեժիմը մեզ կօգնի, որ մենք ի վերջո հասնենք դրան, որ ունենանք եվրոպական ստանդարտի ապրանք։ Այսինքն ոչ թե պետք է վախենանք Ռուսաստանից ու հետ քաշվենք, այլ ընդհակառակը պետք է զգուշանանք Ռուսաստանից ու քայլ անենք դեպի Եվրոպա եւ ասենք՝ «Իսկ դա մեզ ինչը պետք է Ռուսաստանի քայլերը օգնի»։ Հիմա տեսեք, երբ որ Ռուսաստանը առավոտից երեկո Եվրոպային ասում է՝ «Այ կխփեմ Փարիզին, կխփեմ Լոնդոնին, կխփեմ Բերլինին», այդ երկրները չէին կարողանում իրենց հարկատուներին համոզեն, որ ռազմական ծախսերն ավելացնեն։ Մարդիկ ասում են՝ «Ժողովուրդ ջան, մենք հանգիստ մեզ համար ապրում ենք, կարող եք բացատրել, ինչի պետք է մենք վատ ապրենք»։ Մեկ էլ ընդդեղից Ռուսաստանից մի անհավասարակշիռ մարդ ասում էր՝ «Բերլինին կխփենք»։ Բերլինին վարչապետն ասում էր՝ «Վայ ձեր արևն ապրի, այ ժողովրդին ասում էր, հիմա հասկացա, Ժողովուրդ ջան, որ ես մարդիկ ուզում են Բերլինին խփեն, դե հիմա բարի եղեք, ձեր բարեկեցությունը, ձեր քաղաքակրթական ձեռքբերումները այն արժեքն է, որը պետք է ուժով պահենք, դե հիմա գնանք ռազմական ծախսերն ավելացնենք»։ Այսինքն Ռուսաստանի անհավասարակշիռ քաղաքականությունը օգնել է եվրոպական երկրների իշխանություններին իրենց քաղաքացիներին բացատրել, որ քաղաքակրթական ձեռքբերումները ուժով պահելը, այո, գուցե թանկ հաճույք է, բայց դուք չեք ուզում դա պահեք, դուք ուզում եք ռուսի սապոգը նորից հայտնվի Եվրոպայում, ասել են չենք ուզում։ Այսինքն հիմա եթե Ռուսաստանը ամեն օրը մի քանի պաշտոնյա մեզ ահաբեկում ու սպառնում է, դա հենց այն է, որ մենք Եվրոպային ասենք՝ հարգելիներս, բա դա ձեր գլխով անցել է, դուք մեզանից լավ գիտեք դրա հետ կապված ինչա կատարվում։ Եվ նաև մեր հասարակությանն ասենք՝ դուք ուզում եք այսպես ապրել, դուք ուզում եք, որ հիմա ռուսամետ ուժերը չարախնդում են, ասում են՝ այ եթե Ռուսաստանի դեմ դուրս գաք, էս էլ կփագի, էն էլ կբացի, էս կանի, էս կդադարացնի։
Երջանկացած են իրանք նույնիսկ ասում են տեսեք ռուսներն ինչ են ասում, տեսնում ենք, ձեզ էլ ենք տեսնում, որ դուք Հայաստանի շահը չեք կարող սպասարկել, Ժողովուրդ ջան, իմաստ չունի, որ դուք այդ մասին խոսեք։ Ձեզ համար առաջնայինը Ռուսաստանի շահն է, երկրորդ տեղում էլի Ռուսաստանի շահն է, երրորդ տեղում էլի Ռուսաստանի շահն է, եթե չի հակասում Հայաստանի շահերին, նոր չորրորդ տեղից կարող է մտածենք Հայաստանի շահը, Ժողովուրդ ջան, մենք լավ գիտենք, պետք չի մեզ դա բացատրել, որովհետեւ եթե Ռուսաստանից սպառնում են, Օրինակ դուք պատկերացրեք, ես համարում եմ Հայաստանի ապագան Եվրամիությունը, ՆԱՏՕ-ն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաքաղաքական տնտեսական երկարաժամկետ փոխշահավետ համագործակցություն։ Մեկը Եվրամիությունից որևէ մեկը Հայաստանի սպառնա, ու ես էլ մեկ էլ կանգնեմ ինչ ասեմ, տեսակ, այս սպառնում են, լավ են անում, ձեզ այսպես պետք է պատժեն։ Մարդիկ ի՞նչ կմտածեն իմ մասին։ Կասեն դու բան Եվրոպայի գործակալ ես, թե դու համարում ես, որ Հայաստանի շահից է բխում Եվրոպայի հետ համագործակցելը։ Դու Հայաստանի շահի տեսանկյունից ես մեզ ասում, որ մեր ապագան Եվրոպան է, թե դու նրանց գործակալն ես կամ էլ թե նրանց գրանտակերը։ Հիմա դուք պատկերացնում եք, ես ձեզ ասեմ, այ լավ են անում, որ Եվրոպայից սպառնում են, շատ ճիշտ են անում, ձեզ տեղն է, դուք ձեզ լավ չեք պահել, դուք ի՞նչ կմտածեք իմ մասին։ Ուղիղ են կմտածեք, ինչ մենք մտածում ենք ռուսամետ գործիչների մասին։ Ավելի պարզ, թե ոնց են չարախնդում, որ Հայաստանի վրա ճնշում, ուստեղ բացարձակ կապ չունի Նիկոլ Փաշինյանի հետ։ Ասեմ ինչի, որտեղ որ Նիկոլ Փաշինյանը խաղեր է տալի բոլորին հայ ասում դա նորություն չի։ Այդ ինչա Դեմիտրի Մեդվեդևը պետք է ասի, որ մենք ասենք, Նիկոլ Փաշինյանը բոլորին հայ ասել ու ինգել կրակը։ Եվ մեկ է պարբերաբար մենք ասում ենք, ինչպես կարող է մի երկրի ղեկավար լավ տեխնազու լինի Իրանի համար, Թուրքիայի համար, Ադրբեջանի համար, Ռուսաստանի, Եվրոպայի եւ Ամերիկայի։ Ժողովուրդ ջան, դա ո՞ր դեպքն է, որ բոլորին հայ են ասում։ Դա քաղաքականության հետ բացարձակ կապ չունի։ Մարդիկ հրաշալի գիտեն այդ բնավորությունը բոլորին հասող։ Հասկանում եք, եթե այսօր մարդիկ նայում են, մի բուր Գրենլանդիան 56000 բնակիչ ունեցող ճակատի է դուս գալի Տրամփի դեմ, Տրամփն էլ իրանք չի սիրում։ Չի ասում, չէ, այնքան ուրախ են, որ իրանք են։ Պանաման ասում է, ո՞ց թե Պանամայի ջրանց կտամ։ Իհարկե Տրամփը իրանք չի սիրում։ Իհարկե Մեքսիկան չի ցանկանում 51-րդ նահանգ դառնա։ Իհարկե Կանադան չի ցանկանում 51-րդ։ Եվ Տրամփը ոչ մեկին չի սիրում, բայց Փաշինյանին սիրում է։ Ասում են, լավ է հետը։ Ժողովուրդ ջան, հետը լավ չի, ուղղակի հայ է ասե։ Եվ շատ դեպքերում ասում, բալա բոլորն էլ հասկացել են, որ բոլորին հայ ասե։ Բայց ինչի՞ մի հատ վերաբերմունքը չի փոխվում։ Ասում են, բա որ հանկած մյուսը գա ու չի ասի։ Ավելի լավ է, այս մարդը հայ ասեն, վզին կդնեն կստանանք։ Էսա է, հիմա դուք սրանից եզրակացությունը ո՞րն է, Ժողովուրդ ջան, որ Ռուսաստանը հիմա կտրուկ ձևով անցել է հարցակման եւ ասում է իմ պայմանը պետք է կատարես հենց հիմա, եթե չէ ռուսամետ ուժերը պատրաստ գալիս են, վարչական ռեսուրս չունեն, բայց ֆինանսական ֆանտաստիկ ռեսուրս ունեն, վաղը մյուս օրը մարդկանց կհանեն փողոց, հո բոլորին չեք բան տարկելու։ Այդ իհարկե ընտրության մասին կանադառնանք։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրով արևմուտքը փորձում է պառակտել մեր դաշնակիցներին նախ եւ առաջ սկսելով մեր հարևաններից, ինչպես դա արեց Վրաստանի, Մոլդովայի հետ, ինչպես հիմա դա անում է Ուկրաինայի հետ եւ ինչպես հիմա փորձում է Հայաստանին ներկայացնել նույն սխալ տրամաբանության մեջ, ասել է Լավրով։ Մենք սեփական ուղեղ չունենք, այ արևմուտքը մեզ սխալ տրամաբանության մեջ է ներքաշում, հա։ Նախարարն ընդգծել է, որ այս ամենն արվում է միայն մեկ նպատակով՝ Ռուսաստանին հնարավորինս մեծ ցավ պատճառել, եթե կուզեք ավելի բարձրացնել Ռուսաստանի որպես իսկապես մեծ տերության եւ քաղաքակրթության պահպանման ու ամրապնդման խնդիրը, ընդգծել է Լավրովը։ Հիմա դուք հասկացաք, օրերի ընթացքում Ռուսաստանի էլ բարձր պաշտոնյա չի մնացել, որ Հայաստանի վրա իր դժգոհությունը Հայաստանի նկատմամբ չի հայտնել։ Այն բանից հետո եւ Նիկոլ Փաշինյանը կանգնեց ու ասեց, բա մենք կարանք հավասարի շփվենք Ռուսաստանի հետ, Ժողովուրդ ջան, այդ գերտերությունը, այդ ինչի մասին է խոսում։ Ես իմ չափը գիտեմ Պուտինի հետ շփվելու, ինչի մասին է խոսքը։ Այսինքն այս պարագայում հիմա ընտրությունը մերն է, Ժողովուրդ ջան, մեզ այսօր ահաբեկում են։ Մենք դրանից պիտի ահաբեկվենք, թե մենք դրանից պիտի եզրակացություն, թե այդ ձևով դու ճահճի մեջ թաղվեցիր, ճահճի բնավորությունն իմացող մարդիկ գիտեն, չէ՞ ինչ է նշանակում։ Գիտեն մի բան, որ ոտերը տարակ շարժես, արագ կխորտակվես, դանդաղ շարժես, դանդաղ կխորտակվես, բայց այլևս քո ուժով դուրս գալ չես կարող։ Պետք է ճիշտ ճանապարհ ընտրել եւ նաեւ ճիշտ գործընկերների աջակցությամբ նաեւ այդ ճահճից դուրս գաս։ Հիմա դրա համար նորից ասեմ, որովհետեւ ես երեք երբ որ ասեցի, որ այս երկու ուժերը չեն ճանաչում ընտրության արդյունքները, եթե հաղթողը իրանք չեն, իրանք ցանկանում են իրենք մինչև ընտրությունը լինեն հաղթողը, այս պարագայում ցանկացած արդյունք, եթե օգուտ իրանք չի, իրանք այդ արդյունքը չեն ճանաչելու։ Իշխանությունը պետք է ասի դուք գործակալ եք եւ ասի ռեպրեսիաների եւ ասի չեմ ճանաչում ընտրությունները, ընդդիմությունը պետք է ասի իշխանություն քեզ չենք ճանաչում, որ եթե դու այսպես արեցիր վարչական ռեսուրս եւ այլ, ժողովուրդ հանում ենք փողոց։ Իսկ գիտեք, որ ընտրության հետ կապված մարդիկ լավ են ակտիվ են լինում, լարված են լինում, այդ պարագայում եթե երկու հավասարազոր ուժեր, եթե պայմանականորեն ասենք, ինչ որ մեկը դժգոհ համանում արդյունքներից, մարդկանց փողոց հանելը բավական հեշտ է եւ մարդկանց փողոց հանելու պարագայում բոլորին կալանավորել չես կարող։ Նիկոլ Փաշինյանը չէ, ով ուզում է լինի։ Այսինքն ակնհայտորեն հիմա հասարակությանը բացատրում են, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղ գնացող չի, ակնհայտորեն բացատրում են, որ Նիկոլ Փաշինյանը խոստացել է նրանց կզացնի, կռացնի, սակացնի, բոմբ շարքի, ունեզրկի, նրանք էլ ասում են դե կտեսնենք, եթե դու պետք է դա անես, տեսնենք ինչ ենք անում։ Դուք այսօր դա լսում եք, մարդիկ ասում են մի հատ էլ բացատրի, լավ չհասկացան, չէ՞ լավ հասկացել են, չգիտեմ, ուղղակի ուզում են մի անգամ էլ լսեն, մի հատ էլ բացատրի, թե ինչ է նշանակում։ Այսինքն ընտրելով այս երկու ուժերից որևէ մեկին, դուք նպաստում եք բախմանը, որովհետև այս երկու ուժերից ով էլ հաղթի, ընտրության արդյունքը չի ճանաչելու։ Իրանք դա չեն ճանաչում, մինչև ընտրությունն է, դուք չեք տեսնում, այս լարվածությունը չեք տեսնում, ինչ է նշանակում։ Բա որն է դրա լուծումը։ Ամսի 7-ին որ կողմը տեսավ պարտվելա, հիշեք, խորհրդարանական ընտրությունների ժամանակ մեկը առաջի տեղ ալու, մեկը երկրորդ, մեկը երրորդ, որևէ խնդիր չկա։ Երկրորդ տեղն էլ է հաղթած, որովհետև մտել է խորհրդարան։
Երրորդ տեղն էլ է հաղթած, եթե մտել է խորհրդարան, չորրորդն էլ, 5-րդն էլ, բայց դա հաղթանակ է, Շեմը հաղթահարել ես, մտել ես խորհրդարան։ Բայց այս երկուսի հետ պայքարի ժամանակ իշխանություն, իսկ իր սատարող արբանյակ ուժերը որևէ մեկը չի անցնելու, իշխանությունը մենակ է։ Եվ ռուսամետ ընդդիմություն, եւ նաեւ արբանյակ ուժեր, որոնք եթե անցնեն պաշտպանելու են Սամվել Կարապետյանին։ Այսինքն դուք պատկերացրեցիք ինչը կատարվում։ Եվ այս պարագայում արդեն ակնհայտ է, որ երկուսից ոչ մեկը եթե արդյունքը չընդունեց, բախումը անխուսափելի է։ Ինչ ենք առաջարկում մենք, ինչի ենք ասում, երկուսից որը պարտվեց, մահու կենաց կռիվա։ Ոնց որ ասի խորհրդարանական ընտրության մեջ ածնող Շեմը 5-րդ տեղն էլ է հաղթած, բայց առաջի երկրորդ տեղը հաղթած չեն, պարտված են ինչի։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը հրաշալի գիտի, եթե ինքը պարտվեց, իրան ոտքերից կախելու են։ Ինքը շատ լավ գիտի դա, դուք էլ գիտեք։ Եվ իր թիմակիցներին էլ։ Եվ նրանք էլ գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը այլևս խաղեր չի տալու ռուսամետ ուժերի հետ, սա վերջի խաղն է։ Նիկոլ Փաշինյանը անցավ, գիտի որ նրանք վտանգավոր են, նրանց պիտի փորձի ոչնչացնել։ Այսինքն հաղթողինն է ամեն ինչ, պարտվողինը ոչինչ։ Անկախ նայած հաղթողն ու պարտվողը ով կլինեն։ Մեր առաջարկությունը հետևյալն է։ Ներկայացնում ենք այլ ընտրանք, իդեմս Հայաստանի շնորհապետական կուսակցության, որի նախագահն է Գուրգեն Սիմոնյանը, որպես մեր վարչապետի տեխնացու։ Եվ ասում ենք, որ այս իշխանությունը, այս կուսակցությունը այլ ընտրանք է թե այս իշխանությանը, թե ռուսամետ ընդդիմությանը։ Չեմ ասում միայն նախկին իշխանությունների, որովհետև շատերն ասում են Սամվել Կարապետյանը նախկին չէ։ Սամվել Կարապետյանը նախկին է, բայց այդպես եք ուզում ավելի հստակեցնենք, որ ռուսամետ ուժերին նաև նրանց արբանյակներին։ Այդ պարագայում գնում ենք ընտրության, մենք ստանում ենք մեր ձայները, այդ դեպքում այս երկու թևերը ոչ մեկը մեծամասնություն չի ստանում ու հունիսի 7-ին ոչինչ չի բացահայտվում։ Միայն երևում է, որ գնում է հաջորդ process-ը։ Այսինքն ժողովուրդը արդեն պետք է մտածի, իսկ այս մյուս անցած ուժերը ոնց կվարվեն, ինչ կանեն, կմիանան, չեն միանա եւ այլ եւ այլ։ Առաջի ալիքը, որ ամսի 7-ին մի կողմը հաղթում է եւ մի կողմը փողոց է լցվում, տանում է բախումների եւ դրա սպասում են դրսի ուժերը, մենք կոտրում ենք, եթե Հայաստանի շնորհապետական կուսակցությունը մտնում է խորհրդարան այնպիսի ձայներով, որի պարագայում ոչ մեկը մեծամասնություն չի ունենում, որովհետեւ ցանկացած ուրիշ կուսակցություն իրենք հայտարարել են կամ պաշտպանելու են իշխանությանը կամ պաշտպանելու են Սամվել Կարապետյանին։ Հստակ է դա։ Միակ ուժը, որը հստակ ասում է, որ ոչ նա, այդ պարագայում արդեն գնում է այլ process։ Այդ այլ process-ի ժամանակ մանրամասը միշտ էլ ասել ենք, ինչ կարող է տեղի ունենա, շատ եք ուզում չլինի բախում, ընտրեք որպես կոմպրոմիսային տարբերակ, մի նայեք քանի տոկոս ձայն մենք ունենք։ Եթե դուք գիտեք, որ առանց մեր ձայների դուք վարչապետ կառավարություն չեք ձևավորի, մենք ձեզ հետ դաշինք չենք կազմի բայց այդ պարագայում կլինի մեր տեխնացուն վարչապետ։ Եվ կյանքի կկոչենք մեր ծրագիրը, կոալիցիա չենք կազմի։ Երկուսը դել պետք է երազեք, որ Գուրգեն Սիմոնյանն լինի, որովհետև ոչ մեկին ոտերից չի կախելու, ոչ էլ որևէ մեկին բոմժ ասարկելու։ Այո, քաղաքական գնահատական կտրվի եւ առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ժամանակներին, իսկ իրավական գնահատականը կտա իրավապահ համակարգը։ Այո, պարտադիր քաղաքական գնահատական կտրվի։ Այդ պարագայում բոլորը հասկանում են, որ այո, դա կոմպրոմիսային տարբերակ է։ Ընտրությունը ձերն է, մտածեք։ Եվ այդ ժամանակ շատերն ասում են, բա լավ, եթե դուք ունենաք փոքրամասնություն, փոքրամասնության կառավարություն, բայց այդ դեպքում ոնց է օրենքներ ընդունելու, բայց չեք մտածում, որ դա չի ստացվի։ Շատ լավ մտածում եք ու հրաշալի գիտենք ժողովուրդ ջան։ Եթե որևէ մեկը մեր առաջարկած օրենքները չի ընդունի, ազգային ժողովի իրավունքի ուժով արձակվելու մի քանի տարբերակներ կա։ Բոլորը կոնկրետ թվերով չնշեմ, եթե այսքան ժամանակ նիստ չգումարվի, դա հիմք է, որպեսզի արձակվի ազգային ժողովը։ Եթե որոշում չկայացվի, դա հիմք է, եթե կառավարությունը պնդում է ինչ-որ որոշում։ Իսկ ինչ վերաբերում է անվստահություն հայտնել վարչապետին, 1 տարի չես կարող կառավարության 115-րդ հոդվածով, առաջի 1 տարին չի կարելի, իսկ այդ 1 տարվա ընթացքում գործող կառավարությունը բոլոր առանցքային պաշտոններին նշանակում է այն մարդկանց, որից հետո որևէ մեկը բախտը չի ել փորձի մտածի գնա արտահերթ ընտրությունների, որտեղ հրաշալի հասկանում է ինքը այլևս չի հայտնվի խորհրդարանում։ Այնպես որ մենակ դուք դա լավ մտածեք, ինձ թվում է շատ པարզ դες ասեցի, երկիրը բախումից խուսափելու մի ձև կա։ Ընտրում եք Հայաստանի շնորհապետական կուսակցությանը։ Բախումից մի ձև կա։ Վարչապետա դառնում Գուրգեն Սիմոնյանը։ Մնացած պարագաներում քվեարկելով ոչ այդ տարբերակի օգտին, դուք հրաշալի գիտեք, որ դուք քվեարկում եք բախման օգտին։ Հրաշալի։ Ես չեմ ասում, որ մեկը կտանի Ռուսաստան, մեկը Թուրքիա, մենք ասում ենք Եվրոպա։ Ես ասում եմ դուք տանում եք բախման, որովհետև այս երկուսի համար մահու կենաց կռիվա։ Ավելի པարզ, ինչպես բացատրեմ, ասեք բացատրեմ ժողովուրդ ջան։ Պետք է լինի, եթե էլի չեք հասկացել, վաղն էլ կբացատրեմ։